իբրև կին յաճախ մտահոգութիւն ունէի եւ յաճախ կ'արտայայտուէի, բայց միշտ պատասխանը կ'ըլլար. «Մի վախնաք, մենք ամէն ինչ ըրած ենք, մենք գիտենք ինչ կ'ընենք, այնպէս որ մի մտածէք, դուք հիմա շատ ապահով», որովհետեւ Թուրքիա կողմէ յարձակումը չէին սպասեր, իրականութեան մէջ չէր սպասուեր, որովհետեւ գիտէին, եթէ Թուրքիան պիտի շարժի, այսինքն հարցը շատ պիտի բարդանայ։ Ասի հինգշաբթի գիշերը մեզի լուր եկաւ Թուրքիայէն, որ յարձակում պիտի ընեն Քեսապի վրայ։ Ուրեմն առտու ժամը 3:30-ին ինձի արթնցուցին, որ արագ ըրէ, լեռ պիտի ելլենք, որ պիտի մտնան յարձակին, ամէն օթոները պարպած են իրենց Քեսապի վրայ, օթոները պարապ ետ կ'իջնեն կոր։ Խումբ մըն ալ քալելով կ'ելլեն կոր։ Ուրեմն ելանք ամէն մէկս մէկ կողմէն, դժբախտաբար ամէն տեղ լուր ըրած էինք, բայց մէկը չելաւ, ամէն մարդ արթուն էր, բայց մէկը լեռ չելաւ։ Ուրեմն ելանք, ես առանձինս ելայ գացի Քեսապի վրայ, գագաթին վրայ, մինչեւ լոյսը ելաւ, ժամը 5-էն հոն նստեր էի արդէն։ Վերջէն ուրիշ մարդիկ եկան, ժամը 6-ին քառորդ կար, եկան, հեռաձայն խօսեցան, ուրեմն միւս խումբը, որ ելլայ կոր, հանդիպած են ճամբան, թրքական թելը կտրած են, ճամբուն մօտ թել կայ, թրքական մեր ճամբան մաղֆարին վրայ կ'երթան կոր։ Խօսած են հետերնին արաբերէն, դուք ո՞վ էք, ի՞նչ կ'ընէք սուրիական հողերուն մէջ։ Չեն պատասխանած, թրքերէն չեն պատասխանած, մինչ այդ տեսած են, որ անոնք ձեռքերնին դէպի զէնքը, ուրեմն օտեղը սկսած են, մերինները փախած են, կրակած են մի քանի հատ, ու փախած են, ետեւնին սկսաւ պայթումը, ռումբերը սկսաւ, ամէնը վայրկեանուայ մէջ, 6-ին քառորդ կար, թրքական զօրանոցներէն ամէն չորս կողմէն Քեսապի մէջ սկսաւ ռումբ տեղալը։ Անորոշ վիճակ էր, նոյնիսկ չէինք գիտեր ինչ պիտի ընենք, փախինք թէ մնանք, երբ որ զարկը զօրացաւ, ըսինք գոնէ քիչ մը հեռանանք, ամենաանհրաժեշտ առարկաները առինք եւ շատ մը բաներ դիտմամբ հոն ձգեցինք, որպէսզի նոյնիսկ ինքնաշարժի մէջ տեղ ըլլայ, որովհետեւ մեր ինքնաշարժը որ կաւ, փիքապ է, կրնամ ըսել երկու անգամ փոխադրուեցանք այդ ինքնաշարժով, Էքիզօլուխէն Լաթաքիա որ իջանք, 24 հոգի էինք ատոր վրայ եւ մեր ապրանքներով, այնպէս որ որքան որ կրնանք քիչ առարկայ առինք, ամենաանհրաժեշտը եւ շատ մը անհրաժեշտ բաներ եւ անձնական բաներ հոն ձգեցինք։ Ամեն գիւղացիները արդէն մեծամասնութիւնը հոդ հաւաքուած էին, Էքիզօլուխ, հազիւ ժամը 5-6 արդէն վար փախանք։ Մնացին Գալադուրան, Անդրեան թաղը, մաս մը, հաջորդ օրը Վարդան Անդրեանը, որ նաւակով ծովէն մաս մը հանեց։ Վարը իջայ, վարը զօրք կայ Գալադուրան, անոնց հետը օգնեցի եւ այլն, իրենց ցուցուցի, որ ուր պէտք է նստին եւ այլն, բայց մտիկ չըրին։ Ինչ որ է, նաւակ չէին ձգեր որ գան։ Կիրակի կէսօրին նայեցայ, որ սկսաւ կապարներուն ձայնը լեռներու գագաթները ելլալ, ըսի, հիմա կու գան, մարդ չի կայ, շիտակ հոս կը հասնի, գոնէ ազատեմ իրենց։ Իջեցուցի, իջայ, մեծաւորին հետ խօսեցայ, որ նաւակը հոդ կայ, որ ամէնը ծերեր են, կտրուածներ են։ Ուրեմն 13 հոգի բերի հետս։ Եւ քու հօրդ ոտքը ջարդուած է։ Այո, շալկելով ամէն ժայռերուն վրայ նաւակ կայ, ալիք կայ, շատ չարչարուեցայ, ազատեցի ատոնց, հինգ հոգի մնացին, Սատուկը, Սրբուկը մնացին, Ստալին պապուկը եւ ուրիշ երկու հոգի։ Իրենք կ'ուզէին, որ քու հետդ նաւով գան Լաթաքիա, բայց չկրցան։ Չկրցայ, քանի որ պիտի դառնայի ատոնց իջեցնէի, սկսաւ կապարները մեր թաղին մօտերէն։ Չկրցայ այլ, ես վտանգ էր, հետո ձգեցի օթոն, նաւակը եկաւ, բերի իրենց շտա։ Երկու օր վերջ Մուսալեռէն ինձի Ջեմ, դոկտոր Ջեմ, թաղականութեան ատենապետը հեռաձայնեց, որ հետ շատ մօտիկ էի ես։ Ըսաւ, երկու քոյր եկեր են, ըսաւ, Անտիոք, հայ, պիտի երթամ նայեմ ով են, ըսի շուտ գնա նայիր ով է։ Գնաց, ըսաւ, Սրբուհի եւ Սաթենիկ են, ըսի անմիջապէս տար իրենց Մուսալեռ։ Տարաւ իրենց արդէն երկու օր վերջ ուրիշ նորէն հեռաձայնեց, եկած էին 18, 17 հոգի, ըսաւ, քեսապցի, երկու հատ հալեպցի տարած էին։ Թուրքիոյ պետութիւնը Պոլիս պատրիարքարան ըրած է հեռաձայն, որ հայեր հոս կան, եկան, Պոլիսէն հեռաձայն ըրած են Վաքըֆ գիւղը, թաղականութեան եւ տէր հօրը, որ երթան առնեն իրենց։ Հավանաբար, եթէ կարենային օրին Քեսապը շրջափակել, ոչ այդ 21 հոգին, ոչ ալ այդ 2000, 3000 հայութիւնը կրնար պրծիլ Քեսապէն։ Հավանաբար, ինչպէս ուրիշ գիւղերու մէջ պատանդ վերցուցին զիրենք, մեզի ալ պատանդ վերցնէին, բայց մեր զգաստութիւնը եւ արթունութիւնը պատճառ դարձաւ, որ իրենք չկարենան իրենց այդ ծրագիրը իրագործել։ Թուրքիոյ նպատակը բոլոր հայութիւնը գերի առնելն էր։ բոլոր հայությունը շատ գեշ պիտի ըլլար, շատ գեշ պիտի ըլլար, եթե հաջողէին։ Մեր արթուն մնալը ժողովուրդ արթնցաւ եւ կրցանք փախիլ։ Երբ որ ծերեր մնացին, 25-30 հոգի ինչ որ մնացին, հայությունն ալ ոտքի ելաւ առաջի օրուընէ, աշխարհս լուր առաւ, որպէսզի Թուրքիան չփաստեն վրան երկրորդ ցեղասպանություն, այդ ծերերուն համար չտպան ատոնց, բան մը չըրին ատոնց։ Տուները մտած են, ամէն ինչ կոխցած են, ասենք, կան գործաւորներ, ասենք, թուրքման, որ մեզի հետ մեր գործ ասենք, մի քանի հեռաձայն եկաւ, որ մենք ձեր տուները կանք, ինչու փախաք, չեմ գիտեր, որ ստուգ կամ մեկ խոստովանեցաւ, որ տուները կը պարպուին։ Մանրուքներ կան, որ ամէն մէկուն հոգիի վրայ մոռնանք դրամականը, շէնքը, սառնարանը, կահ-կարասին կը վերադառնայ։ Աստուած եթէ ուզէ, շատ լաւ, որովհետեւ օժանդակություն կու գայ, բայց յիշատակներ կան, որ անկարելի է, որ վերադառնայ, բայց շատ յուսով եմ, գոնէ ես շատ յուսով եմ, որ Սանջախը ետ պիտի վերադառնայ, Մուսա Լեռը ետ պիտի վերադառնայ եւ նոյնիսկ բանը ետ պիտի վերադառնայ, Կասիոս լեռը։ Կասիոս լեռը որ վերադառնայ, այդ ժամանակ իրապէս մենք կրնանք հոն որոշ անկախություն մը ունենալ եւ ինչու չէ ամբողջական անկախություն մը եւ ունենանք։ Եւ այս պատճառով ես կ'ենթադրեմ եւ կ'աղօթեմ, որպէսզի ջարդը ընդունուի։ Ասիկա ճիշդ առիթն է, որ բոլոր աշխարհը ոտքի ելլէ, ոչ թէ միայն Քեսապը, Քեսապը միջոց մը ըլլայ, որպէսզի ջարդը ընդունուի, Թուրքիան իր սխալները ընդունի եւ յառաջ երթանք։ Ես յուսով եմ։